Անցած տարի Հայաստան համահայկական հիմնադրամի աշխարհասփյուռ կառույցների ուշադրությունը սևեռված էր Շուշիի խնդիրների վրա։ Ամենուր տեղի էին ունենում մեր Շուշին խորագրով դրամահավաք միջոցառումներ, որոնց արդյունքը շուրջ 16 միլիոն ամերիկյան դոլար ամփոփվեց Լոս Անջելեսի ամենամյա հեռուստամարաթոնի ընթացքում։ Հայաստան համահայկական հիմնադրամը Շուշիում ունի բազմաթիվ ծրագրեր, որոնց շարքում առաջնահերթ է նաև փողոցների բարեկարգումը։ Հեռուստամարաթոնի ավարտից անմիջապես հետո սկսվեցին քաղաքի Արամ Մանուկյան և Նժդե փողոցների հիմնանորոգման աշխատանքները, որոնք այսօր ընթացքի մեջ են։ Անտանելի վիճակում է եղել։ Փոսեր։ Հնարավոր չէ երթվել։ Սենց փողոցնեկա մտնում ես ավտոն ազիվ այրթում։ Ավտոյն եք չաչարը, մենք եք չաչարը։ Դե ժողովրդն էլ են, էլի մերք։ Ռոսարկած են այլ լավ կնի։ Դե բարի կարգը շատ լավ կնի։ Արդեն սկսել են, որ հույս ունենք, որ երևի ես տարի կավարտեն։ Հələ փողոցները չնե սարկումը, սարկում են սկզբնական ջրկոյուղին։ Պետք է սա այդ կոյուղիները փոխվեն, իմ լսելու տենց են ասել, պետք է փոխվի, որ հետո ասֆալտա պատվի։ Եվ կլինի դա մեծ գործ շուշեցիների համար։ Երևում էլ որ անում են, պետք է որ լավ լինի։ Կվերանորոգ են, ահագին աշխատանքներ են կատարումը։ Անհրաժեշտություն։ Առանց դրա հնարավոր չէ։ Որտեղ մեծամասն կոյուղի չունեն, դիատար խովակներ չունեն, ջուր չունեն։ Մինչև տարեվերջ Արամ Մանուկյան և Նժդե փողոցներն արդեն բարեկարգված կլինեն։ Ծրագիրն իրականացվում է Ռուսաստանի հայերի նվիրատվությամբ։ Հայաստան համահայկական հիմնադրամի ծրագրերն իրականացվում են մեր հայրենակիցների նվիրատվություններով։ Ցանկացած նվիրատվություն ցանկացած պահի նպաստում է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի զորացմանը։ Նվիրատվություն կատարելու հատուկ օր և ժամ չկա, օրն ու ժամը որոշողը դուք եք, այսօր, հիմա, ցանկության պահին։